Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով 4 տարի անց Մարաշի մեջ ճրհեղեղը մեծ վնասներ հասցուցած է։ Գործարկվի Վան Թավրիզ ուղևորադար գնացքը։ Ինչու սխալ գիրառած է փոքրամասնություն եզրը։ Փոխվեցավ Սամուել Բաբայանի խափանման միջոցը, ան ազատ դարձակվի։ Թուրքիան եւ ամերիկյան վերջնական համաձայնության եկած են սուրիական Մամպիջի հարցով։ Էրդողան առաջարկած է Ռուսաստանին S-500 համագարկերու համատեղ արդատրությունը սկսել։ Հունիսի 15-ը հայերու ինքնապաշտպանական ուժերու հաղթանակի օրն է։ Աշխարհասփյուռ հայ ժողովրդին, մեր ընկերներուն եւ գործընկերներուն կշնորհավորենք հայերու ինքնապաշտպանական ուժերու հաղթանակի օրվան առիթով։ Հայերու ինքնապաշտպանական ուժերը սուրիական բանակին հետ համատեղ 2014 թվականի հունիսի 15-ին ազատագրեցին հայկական քեսաբը։ Այսօրը պատմության մեջ ընդունված է որպես Արեմադյան Հայաստանի եւ Գիլիկյո հայերու ինքնապաշտպանական ուժերու հաղթանակի օր։ Հիշեցնենք, որ Արեմադյան Հայաստանի հայերու ինքնապաշտպանական ուժերու ստեղծման մասին հրամանակիրը Արեմադյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը ըստորակրած էր 2012 թվականի թեկտեմբեր 26-ին, իսկ այնուհետև 2014 թվականի ապրիլ 24-ին Սուրյոլատակե քաղաքին մեջ ըստորակրած էր հայկական զորակունթի ստեղծման մասին հրամանակիրը, նպատակ ունենալով մասնակցելու քեսաբի ազատագրման։ Այսօր նախագահ Արմենակ Աբրահամյանը գլուխ կխոնարե քեսաբի գամավորական առաջին վաշտի, մարդիրոսված հերոս Վարդան Անդրեյանի, Սարո Բաբուջյանի հիշատակին եւ բոլոր մարդիկներուն առջեւ։ Անոնց հիշատակը վարգ մնա հայության եւ Արեմադյան Հայաստանի պաշտպանությունն ու բոլոր իրավունքները իրականացնելու եւ հաստատելու պայքարի եղած նվիրյալներու եւ փոխանցական հայ ժողովրդի սրդին մեջ։ Մարաշի մեջ հորթարադ անձրևներու հետևանքով առաջացած ճրհեղեղին ժամանակ մահացած է 3 մարդ։ Այսօր մասին քրած է թրկական դեմոկրատիկ հաբար.org կայքը։ Աղբյուրը կնշե, որ մայրն ու երկու երեխաները, որոնց դունը կգտնվի շենքի կետնահարգին, խեղտված են եւ ճուրն ամբողջությամբ լեցված է անոնց բնակարանին մեջ։ Մահացած երեխաները եղած են 4 եւ 10 տարեկան։ Գնշվի, որ ճրհեղեղը սկալի նյութական վնասներ հասցուցած է Մարաշի գետրոնին, լեցվելով բազմաթիվ դուներու, աշխատանքային գրասենյակներու եւ խանութներու առաջին հարկերը։ Նախորդին Մուշի գյուղերուն մեգուն մեծ ճրհեղեղի հետևանքով մահացած էին 17 եւ 15 տարեկան թերահասներ։ Արեմադյան Հայաստան Վան Թավրիզ նոր ուղևորադար գնացքը հունիսի 18-ին կկործարկվի։ Անգանցնի Արեմադյան Հայաստանով հասնելու Թավրիզ, առանց Արեմադյան Հայաստանի Հանրապետության Կառավարության համաձայնության։ Գնացքի կործարկման մասին Գարսի մեջ հաղորդած է Թուրքիո ճանապարհային և գաբի նախարար Ահմետ Արսլանը։ «Մենք կկործարկենք Վան Թավրիզ գնացքը, որ չեր կործեր շուրջ 3 տարի», նշած է Արսլանը։ Նախարարի խոսքով առաջին գնացքը հունիսի 18-ին կշարժի Թավրիզեն, իսկ հունիսի 19-ին Վանեն, այն կկործե շաբաթը 2 անգամ։ Փարիզի մեջ կայացած Թուրքիո ներգայիս իրավիճակն ու մարդկանց իրավունքներու խախտումը խորակիրով գիտաժողովին մասնակցած է նաև Թուրքիո խորհրդարանի պատգամավոր Գարո Փայլանը։ Արդեն 100 տարի է սխալմամբ կօգտագործվի փոքրամասնություն եզրը։ Հայոց ազգային ժողովրդավարական շարժումը եւ 1915 թվականի ցեղասպանությունը քրկին մեջ փոքրամասնություն դերմինի քննադատությունը վերնակիրով գլուխ կա։ Փոքրամասնություն եզրը գդրագանաբես սխալ է։ Մարդկանց թվականագին պատճառով չեն գրնար անոնց իրավունքները նվազել կամ շատնալ։ Փոքրամասնությունը կվերապերի դվյալ երկրի փնիկ ժողովուրդ չհանդիսացող կամ դեղահանումներու, ակսորներու կամ հատուկ իրավիճակներու մեջ իրենց գոյությունը բաբանող էթնիկ, մշակութային կամ գերոնական խումբերուն։ Փոքրամասնությունը օդար, ուրիշ, վտանգված տեսակ եզրույթներուն հետ միասին նաև կօգտագործվի այն խումբերուն համար, որոնց իրավունքները նույնպես սահմանափակ են։ Այդ պատճառով Թուրքիո Պետական Քաղաքապարախոսությունը բարբերաբար հայ, հույն, ասորի քաղաքացիները միշտ ներկայացուցած է ոչ մուսլման փոքրամասնություն եզրույթի սահմաններում մեջ։ Այսպիսով հանրության ներկայացուցած են, որ ասոնք օդար են այնտեղ։ Մինչդեռ ոչ հույները, ոչ հայերը, ոչ էլ ասորիները այս տարածաշրջանին օդարականներ չեն։ Անոնք այս տարածներու փնիկ ժողովուրդներ են։ Մինչև Թուրքերու կողմը այս տարածներու բռնակրավումը, այս տարածներու փնիկ ժողովուրդները Փոքր Ասիոյ եւ Միջակետքի մեջ բահբանած են իրենց քաղաքականությունը։ Այս իրադարձության մեջ հայը որպես փոքրամասնություն ճանչնալը կամ թրքական պաշտոնապես թեզերով եւ պետական քաղաքապարախոսությունով առաջարկիլը գնշանակի այդ հոսանքին մասնիկ է դառնալ։ Շատ ցավալի է, որ փոքրամասնություն հայտարարված համայնքներում մտավորականներն ու ներկայացուցիչները նույնպես կգիրարեն այս սխալ եզրույթը։ Հայաստանի Հանրապետության վճռապետադարանի մեջ Արցախի պաշտպանության նախկին նախարար Սամուել Բաբայանի կորձով թադական նիստին հրապարակվեցավ անոր պաշտպանի փողոքին վերաբերող որոշումը։
Վճռապետ Թադարանը փեգանեց վերակնիչ Թադարանի որոշումը Սամուել Բաբայանի եւ Մյուսներու Քորձով ընդհանուր իրավասության Թադարանին վճիրը անփոփոխ ցկելու մասին, Քորձը ուղարկելով նոր քննության։ Վճռապետը որոշեց նաեւ փոխել Բաբայանի գալանքը եւ ազատել Զինք հաշվի առնելով պատգամավորներու երաշխիքը։ Նույն Քորձով քննվող Սանասար Քափրիելյանը եւս ազատվեցավ գալանքեն։ Նշենք, որ Սամուել Բաբայանը մեղավոր ջանցված էր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքի 38-235-րդ հոդվածի 2-րդ մասով ու 190-րդ հոդվածի 1-ին մասով եւ թադաբարդված էր 6 տարվա ազատազրկման։ Անոր մեղադրանք առաջադրված էր Աբորինի գերբով ռազմամթերք հանդիսացող Իգլադեսագի թյուրագիր Զենիթա հրթիրային համալիր ցերկ բերելը, փոխադրելն ու բահելը։ Սուրիական Մամպիջի մեջ համադեղ գործողություններով ծրագրերին շուրջ աշխատող թուրք-ամերիկյան աշխատանքային խումբը վերջնական համաձայնության եկած է ճանապարհային քարտեզի շուրջ, ու համաձայնության եկած է ձևավորված փաստաթուղթն ուղղելու երկու երկրներու բարձր պետական մարմիններուն։ Նմանօրինակ հայտարարություն տարածած է թուրքական զինյալ ուժերու բաշխոնական էջը։ Հայտնի է, որ համաձայնությունը ցերկ բերված է հունիսի 12-13-ին Գերմանիա մեջ տեղի ունեցած հանդիպումներու ժամանակ, որոնց մասնակցած են Փարսաստիջան ամերիկացի եւ թուրք զինվորականներ։ Նշված է, որ այս նյութին վերաբերյալ առանցին հերախոսազրույց ունեցած են նաեւ Թուրքիո զինյալ ուժերու գլխավոր Գետրոնի Բետնու ՆԱՏՕ-ի թաշնագից ուժերու գործողության հրամանատարը։ Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Ռուսաստանին առաջարկած է S-500 զենիթահրթիռային համագարկերու համատեղ արդատություն կազմակերպել, գհաղորդե Անադոլու գործակալությունը։ Ըստ աղբյուրին, Անկարան քայլեր կցենարգե սեփական պաշտպանական արդյունաբերությունը զարգացնելու ուղղությամբ։ Արևմուտքը կհրաժարի մեզի պաշտպանական համագարկեր վճարել է։ Համատեղ արդատությունը սկսելու առաջարկին Թուրքիան նույնպես փաստական պատասխան կստանար, ընդգծած է Էրդողանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մարտինի երգը ստեղծագործությունը Էմին Պողոսյանի կատարմամբ։ Կաչում էր սարերում, տեսնեի այն արում, կարոտով ես անհուն, որ ամեն մի գարուն ջրերով վարարում, կարկաչում էր սարերում։ Սահոլովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։